Այս աշխարհի մեջ ընդհանրապես մարդը միայն աղոթքով կարող է հասնել ամեն ինչ։ Աշխարհի ամենազորավոր զենքը աղոթքն է։ Որևէ բան աղոթքի պես չի կարող մարդուն օգնել, ինչպես որ աղոթքն է օգնում նեղության մեջ, դժվարության մեջ, փորձության մեջ, անգամ պատերազմի մեջ։ Եւ հիշում եմ Իվան Վորոնով, այդպիսի մի զինվորական, որ հետագայում նշանավոր վարդապետ է դառնում, ինքը աթեիստ է լինում, ասում է, պատերազմի ժամանակ, երկրորդ համաշխարհային հայրենական պատերազմի ժամանակ, ասում է, մաղում են, թշնամին կոտորում, ասում է, մեկ էլ տեսա մեր հրամանատարը ծնկի իջած աղոթում է։ Ասում է, ես ինչ անում ես այդպես թեժ պահին, ասում է, իր արարքից տարված ես էլ ասել, թե ողջ մնամ, իմ ամբողջ կյանքը Տեր քեզ եմ նվիրել։ Ու մինչև Բեռլին հասնում է, դառնում Սովետական Միության հերոս ու գալիս վանական է դառնում, եւ այն վանքը, որտեղ Պսկով քաղաքը, վանքը, որտեղ նշանակվում է, սովետի ժամ միակ վանքն է, որ չի փակվում իր շնորհիվ։ Ինքը կարող է այդ վանքը պահել, որպեսզի հոգեվոր կյանքը շարունակի։ Տեսեք, թշնամու դեմ, համակարգի դեմ, ամեն ինչի դեմ աղոթքը այդ զորավոր զենքն է, որ կարող է հաղթել։